open. Բարև ձեզ։ Դուք ինչով եք ստեղ զբաղվում։ Ժորժյան, ստեղ են ֆեյքերի ֆաբրիկան է գործում։ Օքեվոր գրանտ է։ Օքեր, փողի դիմաց, ամբողջ օրը նստած ձեզ հայհոյում են։ Ամբողջ օրը նստած որդեգորույս մայրերին հայհոյում են։ Ամբողջ օրը նստած բարակտում են մտցնում։ Բարակտում են մտցնում ժողովրդի մեջ։ Ժողովրդի մեջ բարակտում են մտցնում։ Հայաստանցի Ղարաբաղցի են անում։ Այս է գրասենյակն է, նայեք մի հատ։ Նայեք։ Դեմքով ճանաչեք այս տականքներին։ Ճանաչեք այս տականքներին դեմքով։ Իրանք ամբողջ օրը նստած զբաղվում են հայհոյանքներով, Հայաստանցի Ղարաբաղցի բարակտումներով, ժողովուրդ ջան։ Այ իրանք են պատասխանատու այդ ամեն ինչի համար։ Իրենք ստանում են Դա, հա, ոստիկանությունը թողա ձեզ նոր զբաղվի ավելի լավ։ Դուք պատասխանատու եք այս վիճակի համար։ Ճանաչեք այս մարդկանց դեմքով։ Գտես ճիպի կապում ես, բայց չես մտածում որ պատասխանես տաշում։ Ինչի՞ն բնեն է շատա։ Որ զոհվածի տարուների շատա։ Ես ասա։ Այս հոգա։ Հայհոյանքներ տարածող ֆեյքերի ֆաբրիկան, դեռ կպարզենք ինչ ֆինանսավորմամբ են այս մարդիկ աշխատում, դեռ այդ ամեն ինչը կպարզենք։ Ժողովուրդը պետք է ճանաչի այս մարդկանց դեմքով։ 2.5 տարի այս մարդիկ հայհոյանքներ են տարածել, այս մարդիկ խաղացել են ձեր էմոցիաների հետ, ձեզ պառակտել են, հայհոյել են զոհված որդեգորույս մայրերին, զոհերի ծնողներին, էլ հիմա էլի շարունակում են հայաստանցի Ղարաբաղցի այդ պառակտումները մտցնել։ Ամոթ ձեզ, ամոթ, ո՞նց եք դուք այդ գումարները մարսում, ո՞նց եք դուք հանգիստ քնում, ո՞նց, ո՞նց էլի։ Չեք մտածում։ Չեք մտածում։ Դարձել եք, սանա։
ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ մյուս բոլոր գրասենյակները, որտեղ ատելության գեներացիայի արվում գումարի դիմաց բոլորին մեկ առ մեկ գտնելու ենք, բոլորը մեկ առ մեկ պատասխանատվության են ենթարկվելու, այս ազգին այսքան պառակտելու, արդյունքում հողերը ուղակի սենց օրը ցերեկով հանձնելու համար, ժողովրդին նորից բախումների տանելու համար, այս հայ հոյապետությունը ստեղծելու համար, բոլորը պատասխան են տալու, բոլոր գրասենյակների հետևից հերթով գալու են բոլորը։